Այդպես լավ շտապ օգնություն լսում եմ։ Այո, ինչ գանգատներ ունի պացիենտը։ Շատ լավ։ Westlife բժշկական կենտրոնի շտապ օգնության բրիգադը մեկնում է հերթական կանչի։ 5 հատուկ կարդիորեանիմացիոն մեքենաներով համալրված ծառայությունը սպասարկում է ոչ միայն Երևան քաղաքը, այլև մարզերը։ Կանչերն ընդունվում են ինչպես քաղաքացիներից, այնպես էլ բուժկենտրոններից, այն դեպքերում, երբ պացիենտին անհրաժեշտ է սրտաբանական մասնագիտացված բուժօգնություն։ Սուր սրտային խնդիրների մասին ենք խոսում։ Դրանք են սրտամկանի ինֆարկտը, սուր սրտային անբարոյությունը, որոնք արտահայտվում են, հա, ցավով կրծքավանդակում կամ ձախ վերին վերջույթում դեպի կոկորդ ճառագայթող սեղմող ճնշող բնույթի ցավը կամ արտահայտված հևոցը, շնչարգելությունը, նման հիմնական գանգատներով է ուղեկցում սուր սրտային պաթոլոգիաներով։ Այս ախտանշանների դեպքում քաղաքացիները կարող են զանգել 8403 կարճ համարին ու կանչ գրանցել։ Մասնագիտացված բրիգադը տեղում կգնահատի պացիենտի վիճակը, կկատարի անհրաժեշտ միջամտություններն ու հարկ եղած դեպքում կտեղափոխի հիվանդանոց։ Westlife-ի շտապ օգնության մեքենաները հագեցած են բոլոր անհրաժեշտ սարքավորումներով ու պարագաներով սրտային խնդիրներով պացիենտներին տեղափոխելու համար։ Սա թթվածնի աղբյուրն է, որը անհրաժեշտության դեպքում միացվում է հիվանդին։ Կարդիոմոնիտորն է, հիվանդը ЭՍԳ հսկողության պայմաններում է տեղափոխվում, արդեն այստեղ էկագեններն են, լարերն են, որոնք միանում են, որպեսզի այդ հսկողությունը մենք կարողանանք ապահովենք։ Հա, սատուրացիան ենք չափում ընթացքում նաև, սա արհեստական շնչառության ապարատն է և ամենակարևոր ապարատներից մեկը շտապ օգնության մեջ դեֆիբրիլյատորն է, եթե ինչ-որ առիթմիաներ լինում կյանքի համար վտանգավոր, միջամտում ենք այդ ապարատի միջոցով և երկարատև դեղորայքի ինֆուզիայի համար նախատեսված արդեն ապարատները։ Westlife բժշկական կենտրոնի մեքենաները հագեցած են նաև տարբեր պատահարների դեպքում կիրառվող առաջին օգնության պարագաներով՝ թթվածնային բալոններ, դրսում օգտագործվող պատգարակ, փչովի նավակ, վնասվածքների ժամանակ կիրառվող շինաներ։ Ի դեպ, բուժկենտրոնը Արարատ ֆուտբոլային ակումբի հովանավորն է և մեքենաներից մեկը միշտ հերթապահում է ստադիոնում ակումբի խաղերի ժամանակ, որպեսզի անհրաժեշտության դեպքում արագ կազմակերպվի վնասվածք ստացած մարզիկի բուժօգնությունն ու տեղափոխումը։ Westlife բժշկական կենտրոնում կանչեր են ընդունվում նաև տնային պայմաններում էլեկտրասրտագրություն ու էխոսրտագրություն իրականացնելու համար։